Պարոն Ավինյան, Հայկ Մարությանը ասում է, որ իր պայքարի շնորհիվ են ձեռք բերվել ման ավտոբուսները, եթե վերագրելու մասին է խոսքը լինում, այսինքն ով է վերագրում իրեն այդ ման ավտոբուսները վերել է, ինքն էլ ասում է իր պայքարի շնորհիվ է, եթե նույնիսկ այս կառավարության ջանքերը. Ես կարծում եմ, ոմանց որ լսենք հեղափոխությունն էլ են իրենք արել, իրենց լինի, ինչ արել են ապրեն, իրենք են արել, թող իրենց մնա, այդ էլ իրենցը թող լինի։ Մարությանը, բայց պարոն Ավինյան նաև ասում էր, որ կառավարությունը չի աջակցել իրեն և հետևաբար իր շատ ծրագրեր ուզում են մնացել։ Դա բնակիչների հետ հանդիպման ժամանակ է։ Ես ձեզ հետևյալը ասեմ, գիտեք, ես էլ ինքս տենց հեշտ մարդ չեմ և միշտ չի, որ իմ գործընկերների հետ կարողանում ենք լեզու գտնել, կան հարցեր, որ շատ երկար վիճում են, շատ երկար, մի րոպե մի հատ մի խոս, այլի Դավիթ ջան, շատ երկար վիճում ենք, շատ սուր ենք վիճում շատ դեպքերում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, երբևէ չի լինում, որ դրանից աշխատանքը տուժի, որ Երևան քաղաքում երևանցին տուժի այդ վեճերի արդյունքում, ոչ, հակառակը, ամեն մարդու ամենակարևոր խնդիրն է իր աշխատանքին, իր նպատակներին համահունչ իրականացնել այդ ծրագրերը, այո, պետք է նաև ունենալ միգուցե շատ դեպքերում ունենալ կոնֆլիկտներ, բայց ամենակարևոր բանը այս բոլոր շղթաները, համատիրություն, վարչական շրջան, քաղաքապետարան, նախարարություններ, կառավարություն աշխատացնել մի ընդհանուր նպատակի, և այո, կարելի է կրվել բոլորի հետ, այտենց թքել, դուրը շղկցնել և դուրս գալ, և բոլոր ծրագրերը գցել ջրհորը և դրանով ավարտել ու ասել, այո, ես էր մեղավոր, էն էր մեղավոր, սա չգիտեմ, սա լավը չէր, սա վատն էր, սա սև էր, սա սև էր, սա սպիտակ էր, բայց էլի սև էր, այդպես շարունակ, անընդհատ այդ կարելի է ասել, բայց դրանից ոչ մի բան չի փոխվում, միայն գործն է տուժում։ Ինքը դուրս շղկցրեց, գնաց թե հեռացրի ուղակի։ Ասում է, որ նեղ խմբակային շահերից ելնելով հանել եք նրան, պարտադրել եք։ Ասում, թե տարբեր մեր նախկին գործընկերներ ինչեր են ասում, դա իրենց խնդիրն է, բայց ես մի բան գիտեմ, եթե շուրջ բոլորը վատն են և միայն դու ես լավը, այդտեղ վստահաբար քո մեջ խնդիր կա։ Պարոն Ավինյան, օրինակ Հայկ Մարությանն ասում էր 50+1 ակնկալիք ունենք, որ կհավաքենք, դուք ինչ եք ակնկալում։ Ես ակնկալում եմ, որ մի քիչ ավելի իրատես լինեն մարդիկ իրենց քաղաքական ամբիցիաները հայտարարելիս։ Այսինքն չեն կարող հավաքել 50+1։ Ես ասացի, այն ինչ որ ասացի և ուղղակի ես այսպես ասեմ, էլի երևանցիները սեպտեմբերի 17-ին վստահ են իրենց կամքը կարտահայտեն և ցույց կտան։ Ձեր թիմի մասով ինչ կանխատեք։